Ora abartma. Otomen hacıortu. Otomen. Սասկունի վերկասպոս։ Մեկ երկու բարով խոսենք, թե ինչ եղավ այսօր։ Այսօր բոլորս հավաքվեցինք մի տեղ, ահա պատրաստից, ուղակի հասկանալով, որ իրականում մեր երկրում մի իրավիճակ է ստեղծվել, և երբ յուրաքանչյուրից է կախված մեր երկրի ապագան։ Սա ուղղակի բարև չեն, սա իրականում մի իրավիճակ է, որը պարզ է գրեթե բոլորին։ Այսօրվա մարդկանց հոսքը, մարդկանց քանակը և իշխանությունների կողմից այսքան մեծ քանակությամբ ուժեր այստեղ կուտակելը ցույց է տալիս, որ մենք ճիշտ ուղու վրա ենք։ Հիմա խնդրում եմ բոլորիցդ, որպեսզի կարողանանք մեր ուժերը պահենք վաղվա համար, մյուս օրվա համար, որոշ մաս գնացեք տուն, հանգստացեք, ես մնալու եմ ստեղ, ես գիշերելու եմ ստեղ, ստեղ կգիշերեն իմ հետ ևս մի քանի հոգի, բայց պետք չի, որ բոլորս մնանք ստեղ ու վաղը չկարողանանք ստեղ գտնվել։ Եկեք մի մասը գնացեք տուն, մի քանի հոգով կմնանք ստեղ, վաղը կփոխվենք, մյուս մարդիկ կմնան, մյուսները կմնան, մենք մի քանի օր մնալու ենք ստեղ, մենք մնալու ենք ստեղ մինչև մեր պայքարի ավարտը։ Չեմ ուզում որևէ մեկին շնորհակալություն հայտնել, որ եկել են, միացել են այս պայքարին, որովհետև այս պայքարը յուրաքանչյուրիս պայքարն է, այս պայքարը հայ մարդու պայքարը, այս պայքարը տեսակի աշխարհընկալման և հայի լինել չլինելու պայքարը։ Մեզ բարի երդ և բարի ընթացք։ Սիրելի հայրենակիցներ, միացեք մեզ, եկեք ազատության հրապարակ, մենք ստեղ ենք 24 ժամ։